Եթե մեր մոտ խաղաղություն է, եթե մեր եւ ադրբեջանցիների միջև հաստատվել է խաղաղություն, ինչու է հարևան երկրի ղեկավարը, ինչու է նա խոսում այն մասին, որ մեր տարածքը, Հայաստանի Հանրապետության տարածքը, դա իրականում ադրբեջանական տարածք է։ Ինձ համար խաղաղություն հաստատելու գլխավոր գործոններից մեկն այն է, որ մենք չունենք ռազմագերիներ։ Մենք ունենք ռազմագերիներ, ունենք, չէ՞։ Ես ենթադրում եմ, որ մինչև 2026 թվականի ընտրությունները կրակոցներ չեն լինելու։ Որևէ մորը հարցրեք։ Դուք ուզում եք, որ ձեր տղան ծառայի 2 տարի, թե 1.5 տարի, ինչ կասի այդ մայրը։ Բնական է պատասխան։ Ցանկացած մոր։ Պատերազմը եւ խաղաղությունը Նիկոլով եւ նույնիսկ Նիկոլով եւ Ալիևով չի պայմանավորված։ Ալիևին բավական է, որ 300,000 ադրբեջանցի վերադառնա, որ անկլավները վերադառնան։ Այդ ադրբեջանցի հովիվ մահանում, ասում ես, ստեղ մի հատ գերեզման դնենք, հետո 3 հոգի է մահանում, ասում ես, ստեղ գերեզման դնենք, հետո ասում, լավ, մենք գերեզմանները ստեղ դա մեր գյուղն է։ Չգանք տուն սարքենք։ Չգանք նա տուն սարքենք։ Արծվաշենը մեզ համար նույն նշանակություն ունի, ինչ որ նրանց համար քարքին չէ։ Փաշինյանը տեսնում է, որ 2021 թվականի նման չի լինի, չի կրկնվի, հա։ Նա ուզում է ունենալ իր ձեռնասուն, այսպես ասած կաթողիկոսին, ռուսները նույնպես դեմ չեն։ Ես ձեզ ասեմ, Փաշինյանին նույնպես դեմ չեն, չնայած չեն սիրում, բայց դեմ չեն։ Հիմական 10 թեկնածուներ վարչապետի, նրանք Փաշինյանից վատը չեն լինի։ Խաղաղ ու ինքնիշխան 4-րդ հանրապետություն, թե թուրք-ադրբեջանական պրոտեկտորատի գնացող խամաճիկային ռեժիմ։ Հայաստանի ներկայի ու ապագայի վերաբերյալ նկարագրությունները քաղաքական դաշտում ծայրահեղ հակադիր են։ Բարև ձեզ, ես Արկադի Գրիգորյանն եմ, կիսակետում այսօր ուր է գնում Հայաստանը ոչ քաղաքական գործ չի, բայց քաղաքական մարդու մեկնաբանությամբ։ Առավոտ օրաթերթի գլխավոր խմբագիր Արամ Աբրահամյան, բարի գալուց կիսակետ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեր, խիտ գրաֆիկի մեջ ժամանակ գտնելու համար եւ հաճելի է գործընկերոջ հյուրընկալել հերթական անգամ։ Պարոն Աբրահամյան, այսօր առավոտյան պետբյուջե 2026-ի զեկուցելիս ֆինանսների նախարարը բառացի ասաց. երջանկությամբ եմ արձանագրում, որ առաջին անգամ բյուջեն քննարկում ենք խաղաղության պայմաններում։ Բնականաբար արտահայտելով կառավարության եւ անձամբ Փաշինյանի տեսակետը հաստատ դժվար իրազնականն է։ Դուք որպես չասեմ փորձը եւ այլն, դուք հասարակությունում եք, որ դուք շփվում եք, արդյոք երջանիկ եք այնպես ինչպես կառավարությունը, Վահե Հովհաննիսյանը, Փաշինյանը, արդյոք Հայաստանում զգացվում է խաղաղության շունչը, Երևանի փողոցներում, չգիտեմ, ապրում են խաղաղության մեջ, ինչպես պնդում էր Փաշինյանը։ Ընդհանրապես երջանկությունը, եթե այսպես փիլիսոփայական մոտենանք, ամենակարևոր խնդիրը չի, որ մարդը պիտի ունենա, հա, որովհետեւ ինձ թվում է, հա, ինձ թվում է հարմարավետությունը, երջանկությունը, որ լավ ուտենք խմենք, չգիտեմ, Դոմիկյանը երգի եւ այլն, դա երջանկության նշաններ չեն, կամ որոշ մարդկանց համար երջանկություն են, բայց ես չեմ կարծում, որ երջանկությունը սահմանափակվում է այդ նյութական բաներով եւ ընդհանրապես գուցե եւ պետք է երբեմն տառապել։ Իսկ այս դեպքում երջանկություն գծիկ խաղաղություն։ Հիմա բուն խաղաղությունն է, հա։ Նախ խաղաղության պայմանագիրը դեռ չի ստորագրվել, չէ՞։ Չի ստորագրվել։ Երկրորդ, եթե մեր մոտ խաղաղություն է, հա, եթե մեր եւ ադրբեջանցիների միջև հաստատվել է խաղաղություն, ինչու է հարևան երկրի ղեկավարը ամեն օր խոսում մեր մասին վիրավորական տոներով, ծաղրական տոներով եւ ինչու է նա խոսում այն մասին, որ մեր տարածքը, Հայաստանի Հանրապետության տարածքը, դա իրականում ադրբեջանական տարածք է։ Խաղաղության ձգտող մարդը պիտի որ ասի, սա ձերն է, սա մերն է, չէ՞։ Նա չպիտի հավակնի քո տարածքի վրա։ Երբ որ նա ասում է այդպիսի բաներ, ուրեմն դա դեռևս խաղաղություն չի։ Եվ ամենակարևորը, խաղաղություն հաստատելու, ինձ համար խաղաղություն հաստատելու գլխավոր գործոններից մեկն այն է, որ մենք չունենք ռազմագերիներ։ Մենք ունենք ռազմագերիներ, ունենք, չէ՞։ Եվ այդ ռազմագերիներին այդ մարդկանց չեն պատրաստում հիմա ազատել, որքան հասկանում եմ։ Որևէ նշան չկա, որ այդ մարդկանց կազատեն։ Եթե դու լուծում ես քո բոլոր խնդիրները, հա, հարևաններիդ հետ, ապա չպիտի լինեն ռազմագերիներ։ Եթե դու խաղաղություն ես հաստատել, ապա չպիտի լինեն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում տարածքներ, որտեղ գտնվում է հակառակորդի զինվորը։ Այսինքն որևէ ձևով
որևէ ձևով ասել, որ հիմա խաղաղություն է, հնարավոր չի։ Ուրիշ բան հասարակական, ձեր նշած հասարակական ընկալումն է։ Հա, մի ընկալում, մի բան են կներեք, դա մի բանով են, մի չափանիշ են բերում, ձեր նշածները իհարկե հենասյունային չափանիշներ են, որ սահմանին կրակոց չկա, զոհ չունենք եւ այլն, այդ դրանով են օրինակ հիմնավորում խաղաղություն ասած։ Առայժմ չկա եւ ես ենթադրում եմ, որ մինչեւ 2026 թվականի ընտրությունները կրակոցներ չեն լինելու։ Ատա Աստված, որ չլինեն, որովհետեւ Ալիևը որքան էլ նա իր ստրատեգիական նպատակները հայտարարի, թե որոնք են Թուրքիայի եւ Ադրբեջանի ստրատեգիական նպատակները, եթե հարցնեք կասեմ։ Որքան էլ նա անընդհատ չհիշեցնի իր եւ Թուրքիայի ստրատեգիական նպատակների մասին, այնուամենայնիվ Ալիևը շահագրգռված է, որ իր վիզավին, իր գործընկերը Զեմլակը ինչ էր ասում Թրամփը, հայրենակիցը։ Իր հայրենակիցը լինի Փաշինյանը, որովհետև Փաշինյանը բոլոր դեպքերում պարտված վարչապետ է։ Ես կարողացել եմ այս բակում, այս տղային ստորացնել։ Եվ երբ որ ես իջնում եմ նորից բակ, ես նավսյակի այդ տղային մի թեթև ուրեմն ապտակ տալիս եմ, որ նա հիշի, շոգություն եմ թարմացնում, հա, որ ես քեզ արդեն ստորացրել եմ, գիտես, ես քեզ ստորացրել եմ, բայց ես շահագրգռված եմ, որ գործ ունենամ հենց այս տղայի հետ։ Եվ ոչ թե ուրիշ, that guy, ինչպես ասում էր պարոն Թրամփը։ Ես դες ընդհատեցի հասարակությանն եք եկել։ Հասարակությանը, այո, բարդ է, որովհետև իսկապես մարդիկ, որոնք նույնիսկ զմայլված չեն Փաշինյանի գործունեությամբ, ասում են, որ եթե Փաշինյանը չլինի, ապա կգա մեկը, որի պատճառով կարող է սկսվել պատերազմը։ Կա այդպիսի բան։ Աշխատելու է էլի, պարոն Աբրահամյան, 21-ին աշխատեց, ինչպես հասկացանք։ Կարող է եւ աշխատել, կարող է եւ աշխատել, որովհետեւ մարդկանց մեջ շատ բնական ձգտում կա խաղաղ ապրելու։ Մարդկանց մեջ, ասենք, եթե դուք որևէ մոր հարցրեք, դուք ուզում եք, որ ձեր տղան ծառայի 2 տարի, թե 1.5 տարի, ինչ կասի այդ մայրը։ Բնական է պատասխան։ Ցանկացած մոր։ Ցանկացած հականիկոլական, սուպեր հականիկոլական մայրը կասի, ես ուզում եմ, որ իմ տղան ծառ։ Դա կփոխի իր դիրքորոշումը քվեատուփի մոտ, կարող է փոխի, կարող է չփոխի։ Իրականում այն մարդկանց, որոնք ասում են, որ Նիկոլը հավասար է խաղաղության, իսկ ցանկացած X-ը հավասար է պատերազմի, ես ուզում եմ հետեւյալ ասեմ, որ սիրելի բարեկամներ, պատերազմը եւ խաղաղությունը Նիկոլով եւ նույնիսկ Նիկոլով եւ Ալիևով չի պայմանավորված միայն, հա, պատերազմը պայմանավորված է շատ այլ մեզնից դուրս գտնվող գործոններով, հա, աշխարհաքաղաքական խաղացողների շահագրգռվածությունների եւ այլն։ Եվ հետեւաբար խաղաղություն կարող է լինել նաեւ Նիկոլի ժամանակ եւ խաղաղություն կարող է լինել ցանկացած այլ ղեկավարի ժամանակ։ Պատերազմ կարող է լինել Նիկոլի ժամանակ եւ Փաշինյանի ժամանակ եւ կարող է լինել ցանկացած այլ ղեկավարի ժամանակ։ Ցանկացած այլերը, այն ում որ մեղալ միակ ասում են միայն հիմար է կամ այդպես ասում են պատերազմ կուզի, երկրորդ նախագահն էր, երրորդն էր, բոլորն այս մարդիկ էլ ասում մենք պատերազմ չենք ուզում, բայց ինչի է այն թեզը դեռևս հաղթող, որ իրենք պատերազմն են, իրենք լավ չեն կոմում, լավ չեն բացատրում, լավ։ Ես կարծում եմ, որ այնուամենայնիվ ինչ վերաբերում է նախորդ ղեկավարներին, կան բացասական զգացմունքներ, շատերի մոտ կա թույլ տվեք ասել այդ խոսքը բիժնիկություն, հա, բոլոր դեպքերում կա, հա, եւ այդ զգացմունքները նաեւ տեղին են, բայց մնացած բոլորը նույնպես, հա, բացի երկրորդ եւ առաջին, երկրորդ եւ երրորդ նախագահներից, հիմա կան նորերը, հիմա կան, չգիտեմ, ուժեր, որոնք նրանց հետ կապված չեն, հա, ակնհայտորեն, այսինքն բացահայտորեն կապված չեն, հա։ Ենթադրենք, եթե Նորայր Նորիկյանը ասի, որ ինքը խաղաղություն է ուզում, հա, ինքը ուզում է, չէ, խաղաղություն, կամ չգիտեմ, Աննա Կարապետյանցը։ Այսինքն կան վարչապետի տեխնացուներ, որոնք այս ուրեմն նախկիններից դուրս են եւ որոնք նույնպես ուզում են խաղաղություն։ Դա դեռ քիչ է, հա։ Մարդիկ առայժմ կարծում են, որ հենց Փաշինյանի ժամանակ կարող է լինել խաղաղություն։ Որը սխալ է, որը մատրանք է։ Դուք խոսեցիք Ալիևը, որ այնչու խաղաղություն չէ, որովհետև թվեցիք առաջինը հենց այն, որ արևմտյան Ադրբեջան այսպես կոչված, չգիտեմ, էլի այսպես կոչված էլի վերադարձ, որովհետև ինչ վերադարձ, պատմական հայրենիք, էլի այսպես կոչված,
Հիմա սրանք ներքին լսարանի համար ինչպես պնդում է իշխանությունը, Հայաստանում դեպի շատ տարածված է։ Ինչ ասում է Ալիև, ասում է ներքին լսարանի համար, որը որ լավը չի, ձեռնտու։ Դա ծորենը ներքինի համար չի, բայց սա ներքինի համար է։ Ամեն ինչ եւ ներքին եւ արտաքին կարող պատահել։ Ուզում ասել, իրոք դրա մեջ կա ճշմարտության տար որ ներքինի համար, թե սա հենց ռեալ, պրագմատիկ գծած ծրագիր է ու ռեալ սպառնալիք ձեր կարծիքով։ Ես կարծում եմ, որ դա ռեալ սպառնալիք է եւ ես վստահ եմ, որ թուրք եւ ադրբեջանցի ժողովուրդների դեմ ես ոչինչ չունեմ, բնականաբար հարգում եմ բոլոր ժողովուրդները, բայց Թուրքիայի եւ Ադրբեջանի քաղաքականությունն ուղղված է ստրատեգիան եւ դա գրավոր չէ, պարոն Աբրահամյան, գրավոր, որտեղ ֆիքսված։ Այո, նրանք սպիտակ գիրք ունեն, չէ՞։ Ուղղված է նրան, որ հայկական պետականություն այս տարածաշրջանում չլինի։ Եվ դա իհարկե հիմա տեղի չունի։ Այսինքն սեպի բանից չեն հրաժարվում իրենք։ Իհարկե չեն հրաժարվում։ Նրանք կարծում են, որ ի վերջո հայկական պետականությունը պետք է վերանա։ Գուցե դա Ալիևի կամ Էրդողանի կյանքի օրոք չլինի, բայց այդ արևելյան ազգերը ունեն երկարատև, նաև պարսիկները, ունեն երկարատև ստրատեգիական տեսլական, որը հիմա Ալիևին բավական է, որ 300,000 ադրբեջանցի վերադառնա, որ անկլավները վերադառնան, դա կլինի որոշակի շատ կարևոր քայլ դեպի հայկական հետո կլինի Ալիևից հետո որևէ այլ ղեկավար, որը կշարունակի այդ գիծը, Էրդողանից հետո կլինի, որը կշարունակի այդ գիծը եւ փաստացի հայկական պետականությունը կվերացնեն։ Դրա համար այդ ինչի համար է նա ասում, ոչ միայն ներքին նսարանի համար, այլև մեզ հայերիս, եվրոպացիներին, ամերիկացիներին, պարսիկներին բոլորին հասկացնելու, որ նրանց ստրատեգիական նպատակները մնում են նույնը։ Իդեպ այս դեպքում ոչ թե զենքով ու տանկով, ինչպես ինքը ասաց, փափուկով, հա, ավելի շատ փափուկ ուժով, տնտեսությամբ խեղդելով։ Իհարկե շատ հնարավոր է, որ ոչ մի, եթե լինի Փաշինյանը կամ Փաշինյանի նման ղեկավար, 300,000 ադրբեջանցի, пожалуйста, ուրեմն 3 հատ գյուղ Տավուշի շրջանում եւ Տիգրանաշենը, пожалуйста, եւ այդ դեպքում, հա, կլինի ոչ թե պատերազմ, կրակոցներ չեն լինի, բայց մենք էլի խաղաղ կլինենք, խաղաղությամբ կհանձնվենք, հա, խաղաղությամբ կհանձնվենք եւ մեծ մասը բնականաբար երբ որ նրանք կան, մեծ մասը էլի ուղիղ նայենք փաստերին, մեծ մասը կգնա։ Հայաստանից կգնա հայերը։ Հա, մենք կգնանք, իրանք կգան։ Թուրքական էքսպանսիան, հա, ինչպես է իրականացնում, կարելի է դա դրա մասին ասել։ Եվ ինչով է տարբերվում ուրեմն ռուսական էքսպանսիայից։ Հա։ Ռուսը ինչ է անում։ Նա նշանակում ասում է. «Սիրելի Արկադի, ես Կրեմլից հետևելու եմ, որ դու անես ինչ որ ես քեզ ասելու եմ»։ Գեներալ գուբերնատորն ես։ Գեներալ, բայց նա հայ է, հա։ Բոլոր դեպքերում։ Եվ Քոչինյանը, Դեմիրճյանը եւ մնացածները, նրանք իհարկե Կրեմլից նշանակած մարդիկ, բայց նրանք հայ էին։ Եվ հնարավորինս ինչ որ բաներ անում էին, հա, մանևրելով եւ այլն, ռուսի էքսպանսիան այսպեսին է։ Թուրքիի էքսպանսիան հետեւյալն է։ Ասում է Արկադի, կարելի է ես մի քիչ մոտիկ ստեղ գամ, ասում ես հա ոչինչ։ Կարելի է այս կողքը նստեմ, ասում ես հա ոչինչ։ Կարելի է ես քո աթոռին մի թեթև այսպես հենվեմ, կարելի է։ Հետո լավ հենվում է եւ ասում է դե դու դուրս արի, հա, հասկանում եք, նրանց էքսպանսիան նաեւ բանա սողացող է եւ ոնց է ժողովրդագրական, ժողովրդագրական է, հասկանում եք, Էս է նրանց էքսպանսիան։ Դա չհասկանալ, որովհետև դա եղել է, չէ՞։ Դա եղել է եւ Թուրքիան եւ Սովետական Հայաստանում եղել է վերջապես այն ադրբեջանցիները, որոնք 88 թվականին ապրում էին, ինչպես էին եկել։ Ասում էին մենք հովիվ ենք, չէ՞։ Հա, հողտվեք մեր ոչխարներին արածացնենք։ Հա, մենք մի քիչ այդտեղ արածենք, հետո մի հատ ադրբեջանցի հովիվ մահանում, ասում են մեզ այդտեղ մի հատ գերեզման դնենք, հետո 3 հոգի է մահանում, ասում են այդտեղ գերեզման դնենք, հետո ասում են լավ մենք գերեզմանները այդտեղ դա մեր գյուղն է։ Չգանք տուն սարքենք։ Չգանք նա տուն սարքենք։ Այսինքն պետք է ես բաբուշում հատկապես օրինակ այդպես է եղել, չէ՞։ Ես բան չունեմ այդ ժողովուրդների դեմ, կրկնեմ, ես մեծապես հարգում եմ բոլոր ժողովուրդներին, բայց նրանց քաղաքականությունն այդպեսին է, պետք է դա հասկանալ։ Հետաքրքիր ձևակերպ։ Իդեպ անկլավներից ասացիք, Փաշինյանը միտքը իր այսօր առավոտյան ազգային ժողովում բրիֆինգ էր, չէ՞, լրագրողների հետ եւ երբ որ հարցրեցին իր Արցվաշենի վերջին հայտարարության մասին, ասին հիմա սա ինչ է նշանակում, ասեցին ձեր դիրքորոշումը ո՞րն է, փոխանակենք, չփոխանակենք, խուսափեց 3 անգամ ուղիղ հարցից, թե իմ դիրքորոշումն ինչ կապ ունի։ Մի բան կվստահեցնեմ, ասում եմ, որ եթե հարցը հասնի տարածքային ինչ-որ խնդրի, փոխանակման, չփոխան առանց ժողովրդի կարծիքը հարցնելու,
ու հանրաքվե բառը չկիրառեց, չենք անի։ Հիմա դուք սրա տակ ինչ եք տեսնում։ Սիրելի Արկադի, պիտի հեշտացնեմ, որ երբ որ ասում են, երբ որ Արցախի կարգավիճակի հարց կա, մենք ոչ մի կարգավիճակի չենք համաձայնի, եթե ժողովուրդը առանց ժողովրդի կարծիքը հարցնելու մենք չենք որոշել ասում եք դա։ Հենց սկզբից դա եւ ընդդիմանների ժամանակ եւ հետո երբ որ իշխանության եկավ դա կհավաքենք բոլորին, հա։ Կհավաքենք, կհարցնենք։ Հիմա այդ ժողովրդի կարծիքին հարցնելու ես բացարձակապես դա չեմ ընդունում։ Կա Հայաստանի սահմանադրություն, կա Հայաստանի սահմաններ, հա։ Ինչ է Արցախի մասին ինչու սկսեց խոսել, որովհետեւ ըստ երևույթին բանակցելով Ալիևի կամ չգիտեմ ավելի ցածր մակարդակներով գուցե արտգործնախարարների բանակցելով նրանց հետ նա ասաց որ դուք մեզ վերադարձնում եք Արցախը եւ 22-23 թվականին գրաված այդ մեր ուրեմն տարածքը մենք ձեզ վերադարձնում ենք Տավուշի մարզի 3 գյուղերը եւ իրենց ասելով քյարքին հիմա եթե ենթադրենք ամեն ինչ իդեալական լինում է հա չափերով այսպես մաթեմատիկական։ Հիմա ասացեք, Արցախը մեզ համար նույն նշանակություն ունի ինչ որ նրանց համար քարքին չէ, որովհետև դրանով դու գնում ես Վայոց ձորի մարզ եւ Սյունիքի մարզ։ Դա միակ ճանապարհն է, դա կոկորտն է, եթե կոկորտը կտրում ես վերջ։ Նույնը եթե դու այն կողմով գնում ես դեպի Վրաստան, էլի կտրելու են նրանք վերահսկելու են մեզ ստրատեգիական ճանապարհները, հա? Նրանք վերահսկ։ Իսկ Արցախը ոչ մի բան չի տալիս։ Մեջտեղում ով է գնալու նախ դրանից։ Այո։ Այսինքն դե չէ այդ պարագայում դուք հակված չեք որ կգնա թե Ադրբեջանը չի ուզի փոխանակումով։ Լավ, թող այս բան դե ֆակտոյով ինչը ձեր մոտ է ձեզ, ինչը մեզ մոտ է, այսինքն այսպես եմ դա է ոնց որ թե չէ հայանպաստ տրամաբանորեն Հայաստանանպաստ տարբերակը մնում են այս ամեն ինչը այստեղ Բագրատ Տիգրանաշյանը եւ մյուսները Արցախը ձեզ մնում սրան չի գնա Փաշինյանը թե ուղղակի իրեն չեն հարցնի Ադրբեջանը չի գնա դրա։ Չէ, նա ինձ թվում է նա դա է բանակցում։ Ուզում է փոխել։ Ուզում է փոխանակել, թե չէ ինչի համար էր Արցախի մասին խոսք բացել։ Բայց դա ռեալ է, դա բանակցում է դա։ Կարող է միջև վերջ պնդել, որովհետև իրենք միջև վերջերս կրկնում են Միչանսկ չի, բայց դեռ ոչ մեկ չի կարողանում հստակ պնդել, որ Միչանսկ չի։ Դե հիմա տեսեք, ասում են Միչանսկ չի, բայց ասում են, որ մենք այնպես անենք, կանենք, որ ադրբեջանական բեռները եւ ադրբեջանական քաղաքացիները մեր մաքսավորների երեսը չեն տեսնի։ Հա ինչ որ սարքերով, ինչ որ, այսինքն ֆռիկի ներողություն արտահայտությանս եւ մուտիտի այսպիսի շատ վարիանտներ կան անելու այն ինչ որ մեզ համար խիստ աննպաստ է, բայց ասելու որ դա խիստ նպաստավոր է։ Այս հատվածում էլ դա կլինի, որովհետև այլ օգտագործել է Ադրբեջանը որ պարտված է ճնշի հա այդ նկատի մեխանիզմը։ Իհարկե։ Դա մեզ ինչ է խոստանում, հա, մի քիչ դրական բան։ Եվ դա խոստանում է Միքայել հայկական պետականությունը ոչնչացնելու, այլ ոչ մի բան չի խոստանում։ Հա, դա գումարած այն մյուսները, ինչ որ ասում եք, Արևմտյան Ադրբեջան, այս ամեն ինչը դա մի փազլի հատվածներ է։ Այդ 300,000-ը, հա, նրանք ինչ որ միտեղ են ապրելու, չէ, նրանք ամբողջ Հայաստանի եւ Մասիսում են ապրելու, չէ, եւ չգիտեմ, Տավուշում են ապրելու։ Եւ Շիրակում են, կային, չէ։ Կային, հա։ Նրանք իրենց պահելու են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նման, ոչ։ Եթե մեկի քթից, նրանք մեքենաներով կգան, հա, բայց եթե մեկից քթից արուն գա, նույն Տիգրանաշանում ենթադրենք, նրանք չեն ասի, մենք հիմա եկել ենք պաշտպանելու մեր համաքաղաքացիներին եւ կգան հետևից տանկերով, այսինքն մտնում են մեքենայով, մոտենում են տանկերով։ Այս ԿՊԱ-ականները ու Փաշինյանը անձամբ շատ կոշտ արձագանքեցին երկրորդ ու երրորդ, հատկապես երրորդ նախագահ ելույթին, երևի որ ավելի երկար էր, հա, թեզերը շատ։ Փաշինյանը օրինակ հենց կենտրոնացել էր, հա, այդ Սերժ Սարգսյանի հարցազրույցի որոշ հատվածները 44 օրյայի գնահատականների հատկապես պատերազմի, ինչու եղավ, ինչպես, ինչու արդյունք այդպեսին։ Ինչի նման սուր արձագանք, որովհետև հոգեբանության մեջ գիտենք, որ արդարանալը արդեն իսկ որոշ իմաստով մեղքի զգացում ընդունել, հա, մեղավորություն ընդունել է։ Հիմա ինքը գիտի, որ դա իր ամենամեծ, այսպես ասենք, մեղքն է։ Ոչ
քրիստոնեաբար, այլ ընդհանրապես մեղվածած մեղքը։ Կարող է դրա համար այդպես սուր արձագանքում, թե ուղղակի հակառակը, իր ճշմարտացությունն է ապացուցում։ Ինչու հենց սուր այդ հատվածներին։ Ես չգիտեմ ճիշտ ասած, ես չեմ կարող մտնել որևէ մեկի գլխի մեջ եւ հասկանալ, թե ինչու ամբողջ գիշերը նստում էին այդ կպայականները եւ դիտում էին 7.5 ժամ, ուրեմն երրորդ նախագահի հարցը, չեմ կարող ասել ինչու։ Հավանաբար այնուամենայնիվ նրանք հասկանում են, որ այն աղետը, այն ավերը, որը նրանք բերեցին պարտությունից հետո, պարտությամբ եւ պարտությունից հետո, միևնույն է, պատմության մեջ ինչ էլ նրանք ասեն, չգիտեմ, 11,000 դասալիկ, չէ, երրորդ շարասյուն, ռուսներ, չէ, նախկիններ, հա, Վանեցյանը լավ չէր պաշտպանում Շուշրին, հա, տենց ինչ որ բաներ, ինչ էլ նրանք ասեն, միևնույն է, պատմության մեջ այդ բոլոր խոսակցները բանի նման էլի փրփուրի նման կմնա միայն ջուրը։ Իսկ ջուրը այն է, որ իրենց օրոք, իրենց պատճառով մենք կորցրեցինք մեր հայրենիքի զգալի մասը։ Այս իրանք գիտակցելով նման արձագանք։ Գուցե ենթագիտակցելով գալիս են դրան։ Տեսեք, մի էլի սուր թեմա, որին դուք բնականաբար դուք եք անդրադառնում ձեր հաղորդումներում, գրառումներում, այսօր էլի հարցեցի եկեղեցուց, ասեց ես վերջնականապես կմաքրազերծվեմ, ինձ կմաքրեմ, որ էլի գնամ եկեղեցի, էլի կգնամ պատարագներ փաշտելու, երբ հարցեցին ծափահարելու են դրվագից, մասնակիցները պատարագի իրենք են որոշում, պատարագի ժամանակ ծափահարեն։ Ոչ, իրենք չեն որոշում։ Ուզում ասեմ եկեղեցու մասով, սա ինչու որպես նախաբան ասի, եկեղեցու մասով ձեր դիտարկմամբ, մինչև ուր է պատրաստ գնալ, ինչ է անելու, ընդհանրապես այս գործընթացը ինչ է իրենից ներկայացնում ու ինչ է անելու, լավ գնալ ձերբակալել, կաթոլ, ինչ անել։ Նույնն է ոնց որ դուք ասեք, այդ դուք եք որոշում, հիմա ոտքերը սեղանին դնեք, թե չէ։ Ոչ, ես չեմ որոշում։ Կան կանոններ այս ստուդիայում, հա, որոնց պետք է պահպանել, կան բարեկրթության կանոններ եւ կան եկեղեցական կանոններ, որոնք թույլ չեն տալիս ժողով, կուսակցական ժողով անցկացնել կամ ֆյուրերին, ուրեմն, չգիտեմ, փառաբանել պատարագի ժամանակ, այդպեսի դա արգելված է, դա թույլատրված չի։ Ինչ մնում է ընդհանրապես այդ բանին, ապա այստեղ բացի եկեղեցական բոլոր կանոններից եւ այլն կա Հայաստանի Սահմանադրություն, որտեղ է գրված Հայաստանի Սահմանադրության մեջ, որ Հայաստանի վարչապետը եւ Հայաստանի խորհրդարանի քաղաքական մեծամասնությունը պետք է որոշեն ում կարգալույց անել, ում կարգալույց չանել։ Ով պետք է լինի կաթողիկոս, ով պետք չպիտի լինի։ Ով է կուսակրոնության ուխտը խախտել, ով չի խախտել։ Անկամ եթե խախտել է։ Անկամ եթե խախտել է, կարևոր չի։ Դա Հայաստանի քաղաքական ղեկավարության, Հայաստանի վարչապետի որոշելիքը չի։ Դա եկեղեցական կանոններով է որոշվում, հա։ Դրա համար էլ 18-րդ դարից սկսած Ֆրանսիայից, հա, գրված է բոլոր սահմանադրությունների եւ բոլոր ուրեմն օրենքների մեջ, որ եկեղեցին պետությունից անջատ է։ Ինչի համար է գրած, որտեվ պետությունը, եթե պետությունն է որոշում, հա, ով պետք է լինի, եթե պետության ղեկավարն է որոշում, այս կաթողիկոսից դուր է գալիս, իսկ այս մեկը դուր չի գալիս։ Ես սրան կնշանակեմ կամ այս քահանանից դուր է գալիս, եթե պետության ղեկավարն է որոշում, ինչով է դա։ Ես կարող եմ ասել, ես ինձ դուր չի գալիս կաթողիկոսը կամ այս կամ այն եպիսկոպոսը։ Ինձ ասում եմ ես էլ որպես հավատավոր հետևորդ ինձ էլ դուր չի գալիս։ Չես կարող։ Հա դու վարչապետ ես։ Ես եւ վարչապետը, որովհետեւ քո հետևը կանգնած է ԿԳԲ-ն, ԱԱՑ-ն, որը ժուչոկներ է դնում, քո հետևը քո ծրագրերը իրականացնելու համար կա ոստիկանությունը իր մահակներով, կան դատարանները, որոնք ձեռնասում են քեզ եւ ենթարկվում են քո հրամաններին եւ պահում են բանտում եպիսկոպոսներին, հա? Եվ կա դատախազություն, կան քննչական մարմիններ, որոնք քեզ ենթարկում են եւ որոնք կատարում են քո քաղաքական պատվերները։ Դրա համար իմ, ձեր եւ Փաշինյանի միջև մենք բոլորս ենթադրենք հավատավոր քրիստոնյաներ ենք, այնուամենայնիվ իմ, ձեր եւ Փաշինյանի միջև մյուս կողմից կա շատ մեծ տարբերություն։ Ահա։ Այդ պարագայում, եթե այդ հատվածը հանում ենք, որ ինքը ասում է, ոչ մի բան դրա տակ մի տեսեք, ուղղակի ես ուզում եմ, որ իմ եկեղեցին մաքրվի եւ այլն, եթե հանում ենք, տեսեք դուք դա բացառեցիք արդեն իսկ, կարող ենք մենք այդպես մտածել, ոչ թե։ Ուրեմն ինչն է նպատակը։ Եկեղեցին հո երկրորդ նախագահը չի, երրորդը չի, առաջինը չի, Սամվել Կարապետյանը չի, միջոցներով, չգիտեմ, ում անուն ուզում եք տամ։ Եկեղեցին է, էլի, ինչն է, եկեղեցու մեջ ինչ է տեսնում մարդը, պրակտիկ ինչ խնդիր է լուծում։ Դուք իրական բանն եք ուզում հասկանալ։ Հա, այդ ձեր կարծիքը, իրական մոտիվացիան
նախընտրական է, իհարկե։ Եկեղեցին։ Հա, որովհետև նա Փաշինյանը տեսնում է, որ 2021 թվականի նման չի լինի, չի կրկնվի, հա, որ հիմա ռեյտինգը ավելի ցածր է, որ հիմա կան ավելի շատ ուժեր, որոնք տեսականորեն կարող են իրեն գահանքել։ Դժվարացնում է այդ գործը։ Դժվարացնում է։ Եվ նա ուզում է բացառի եկեղեցու գործոնը, որովհետև եթե եկեղեցին ոչ բացահայտ, բայց տրամադրի, շահագրգռի իր հոտին, իր հավատացյալներին, որ նրանք քվեարկեն այսպես թե այնպես, կարող է պատահել այդպիսի բան, հա։ Ասեն, որ առնվազն մի ընտրեք Փաշինյանը։ Կարող է ասել, հա, ինչպես ես էլ կասեմ իմիջայելոց, ես կասեմ, ով ուզում է լինի, միայն թե Փաշինյանը չլինի։ Եթե քահանան կամ եպիսկոպոսը կամ վարդապետը այդպիսի բան ասի իր շրջանակներում, դա արդեն կարող է, դրա համար նա ուզում է ճնշել, նա ուզում է ունենալ իր ձեռնասուն, այսպես ասած կաթողիկոսին եւ մայրաթորում իր ձեռնասուն մարդկանց, այդ Ստյոպայի նման, հա, որոնք կլինեն սուպեր քպայականներ։ Հա, իրենք իրենց հոտին քարոզեն, հա, կասեն, հա, այս սա է մեր խաղաղություն բերողը եւ այլն։ Ահա, այդ Տեր Արամի մոդելով արդեն ցույց տվել, անու կարգալույց եղավ, նախկին Տեր Ստեփանի մոդելով, հա, ցույց տվեց, որ այսպիսին պետք է լինի։ Մոդելը, հա, մոդելը այդպիսին։ Ստեփան Ասատրյանը արդեն իր գրառումներով բանով անում է այն ինչ որ դուք ասում էիք ըստեյության։ Հա, այսինքն հստակ պրագմատիկ քաղաքական վերարտադրության խնդիր է դրած։ Բացի ամբիցիաներից, բացի իսկ ասեի չհիմնավորված ամբիցիաներից, որ ես քանի որ ժողովուրդն է ինձ եկել, ես ժողովրդի անունից կարող եմ եւ կաթողիկոս փոխել եւ այլն, կան նաեւ պրագմատիկ հաշվարկներ։ Քանի եկաք այդ ընտրություններին, այդ բլոկով էլ ավարտենք, հա։ Ընտրություններով լավ եկեղեցուն էլ ենթադրենք հաջողվի ճնշել։ Հա, իդեպ կարճ հարցը հնարավոր է դա։ Հաշվառան այդ պատմական զուգահեռները, պետությունը, այդ պետությունը չասեմ, սխալ օգտագործել, իշխանությունը այսօրվա կարող է հաղթել ճակերտավոր այդ մարտում։ Դե վերջնականապես չի կարող իհարկե, բայց կարող է պարակտման բաներ, հա, ինչպես Թոնդրակյան, չգիտեմ, Պավլիկյան, թուլացնել, կարող է թուլացնել, կարող է պարակտում, կարող է ալտերնատիվ նիկոլական եկեղեցի իրականում լինի իրանց անունը դնեն հայրաքելական, բայց դա կլինի նիկոլական աղանդ, որը իհարկե թուլացնելու է։ Կարող է վերջնականապես չի, պատմականորեն 17 դար շատ բան է անցել մեր եկեղեցու գլխով, դա էլ կանցնի։ Իհարկե չէ։ Ահա, դուք ասացիք, եթե եկեղեցին էլ հետո շատ։ Հա, եթե եկեղեցին էլ թուլացնի կամ այն իր ուզած ձևով այսպես ճակերտյալ Տեր Արամականի պես դարձնի։ Ընտրություններով այս պարագայում, այսօրվա դրությամբ եթե մենք ու իմ նկարագրությունով հնարավոր է հեռացնել Փաշինյան, իդեպ դուք այն կարծիքին է, որ իրեն հեռացնելը առաջին քայլն է ինչ-որ բան շտկելու համար։ Իհարկե։ Հա, այդ պարագայում հնարավոր է ընտրություններով հաշվելով նախընթաց փորձը 21-ը, Փաշինյանի կառավարման ոճը, պոպուլիզմը, չգիտեմ, այդ հռետորաբանությունը, թեկուզ եւ երբեմն մակերեսային, բայց տիրապետելը, այդ ամեն ինչը հաշվելով։ Ինչն է, որն է ընդդիմության հույսը, ինչի վրա է ընդդիմության հույսը, կարող են հաղթել զուտ ընտրություններով։ Ես կարծում եմ այնուամենայնիվ եթե հնարավոր չի, եթե ես ասեմ հնարավոր չի, այսինքն ոչ impeachment-ն է հնարավոր, ոչ ընտրություններով է հնարավոր, ապա ինչ։ Ես դեմ եմ որևէ այլ ոչ օրինական, ոչ սահմանադրական բնականաբար քայլերին։ Պետք է ընդդիմությունը ձգտի եւ դա իհարկե հնարավոր է։ Իհարկե հնարավոր է։ Դա կլինի իհարկե բայց դիմել են նախորդ փորձերին impeachment, չգիտեմ ինչ, դրանց անել հետո հասնել, ճիշտ եմ դες հասկանում, դրանք էլ պետք է փորձել։ Ես անկեղծ ասած impeachment-ին առանձնապես չեմ հավատում, անկեղծ ասեմ, բայց այդ իրենց գործն է, չգիտեմ։ Ես չեմ կարող քաղաքական ուժերի փոխարեն ասել թե ինչու որովհետև քպականները չեն գա որևէ պարագայում, դա նկատի ունեք, չհավատալ։ Հա, չեմ հավատում, հա։ Չգիտեմ, մի խոսքով չգիտեմ։ Ես չեմ կարող, չգիտեմ, հուշել քաղաքական ուժերին, թե նրանք ինչ պիտի անեն, բայց Փաշինյանի հերացման ճանապարհը պետք է լինի օրինական։ Ենթադրում եմ ընտրություններով։ Եվ այդ ընտրությունների ես խիստ կասկածում եմ, որ Փաշինյանի նախկին ուրեմն աշխատողը, իր թերթի նախկին աշխատողը նախագահը կհայտարարի, որ Փաշինյանը պարտվել է։ Դրանից հետո պատկերացնում եք Փաշինյանը իր հետ ինչ կանի։ Չէ, բայց ես ենթադրում եմ, որ այնուամենայնիվ այդ process-ը եթե հաղթանակը լինի ակնհայտ, ակնհայտ, ընդդիմության հաղթանակը լինի ակնհայտ, եւ նրանք այնուամենայնիվ ինչ որ բան հայտարարեն, հա, որ Փաշինյանը միևնույն է վերընտրվել է, ապա շատ դժվար կլինի դրանից հետո իշխանությունը պահել։ Եվ մենք
դրա փորձն էլ ունենք, չէ՞, Փողոց կտեսնենք, այսինքն։ Գուցե փողոց, գուցե չգիտեմ միջազգային ճնշում եւ այլն եւ այլն։ Չնայած ասեմ, որ եվրոպական ուրեմն կառույցները իհարկե հիմա շահագրգռված են որ Փաշինյանը։ Բայց այդ կարող է այսօր շահագրգռված է, վաղը շահագրգռված չլիներ։ Ինչու՞ են եվրոպական։ Ուրիշ արտաքին խաղացողների բացառում եք։ Ռուսները նույնպես դեմ չեն։ Ես ձեզ ասեմ, Փաշինյանին նույնպես դեմ չեն, չնայած չեն սիրում, բայց դեմ չեն։ Թրամփը չգիտեմ, այսօր մի բան վաղը կարող է Փաշինյանի տեղը նա չգիտի, Հայաստանի տեղը նույնպես։ Եկեք անկեղծ լինենք, էլի։ Նա իրականացնում, էդ էլ ասեմ, նա իրականացնում էր իր եւ Թուրքիայի գործարքները Վաշինգտոնում։ Հա, իսկ այստեղ հա ինչ որ բաներ խաղացողներ են դրան, այսօր կան, վաղը չկան։ Հա, եւ Ալիևը Փաշինյանը նկատի ունեն։ Այո, մեծ խաղում։ Այսինքն դու ճիշտ հասկացա, որ հետընտրական հնարավոր զարգացումներում դուք ավելի շատ ներքին գործոնն եք կարևորում, քան այդ դրսի ճնշումները, որոնք հիմա անհույս են, այսպես ասենք, հա, իրենք ինչպես կվերաբերեն։ Նո, Աստվածտան հետընտրական էլ չլինի եւ կենտրոնական ընտրական հանձնարարողը հայտարարի, որ այսինչ քաղաքական ուժը ոչ ԿՊ-ն ստացել է մեծամասնություն, բայց ոչ ամբողջական, հա։ Հա, իդեպ 50+1 դուք հավատում եք որևէ ուժ որ քաղաք։ Դժվար թե, բայց ես ենթադրում եմ, որ Փաշինյանի հույսը այն է, որ նա ԿՊ-ն, հա, պլյուս հանրապետություն, պլյուս Բաբաջանյան եւ այլն, հա, այդ իր արբանյակներով նա ենթադրում եմ, որ ուզում է 50+1 հավաքի։ Հա, որ միանգամից էլ կոալիցիոն բանակցություններ չվարի։ Լավ է, սպառական ընդդիմադիր դաշտին, եթե գանք ու դրանով ավարտենք։ Տեսնում եք ընդդիմադիր դաշտում այն երևացող ու իռեալ ընդդիմադիրներ, հա, երևացող եւ խորհրդանում հիմա արկա եւ ոչ արկա նոր ստեղծվելիք այդ ընդհանուր դաշտում իրական հենց ռեալ ցանկություն իշխանապողության, ոչ թե հռետորաբանություն։ Դա այդ ցանկությունն ու պոտենցիալը տեսնում եք, թե այդուհանդերձ այս պահին գերակշռում է, ինչպես որոշ վերլուծաբաններ են կարծում, համար մեկ ընդդիմություն լինելու խնդիրը։ Դե կա, թող այդ Աստված սիրես, թող այդ ամբիցիաներից հրաժարեն համար մեկի։ Ես չգիտեմ, ես դարձյալ իրի չգիտեմ, որովհետև քաղաքական գործիչ չեմ, բայց ես համոզված եմ, որ գիտեք ինչ եմ ես պատասխանում, բա եթե Փաշինյանը չլինի ով, հա? Ես իրեն այդ հարցին պատասխանում եմ հետևյալ ձևով. ով ասեք, հիմական 10 թեկնածուներ, երկուսին ասեցի, չէ՞։ Հիմական 10 թեկնածուներ վարչապետի, նրանք Փաշինյանից վատը չեն լինի։ Առնվազն։ Իսկ այդ կոնֆիգուրացիան Գյումրի երկուսը շատ են ասում։ Դուք դա հնարավոր համարում եք ինչի համար ճանաչելով, հա, ասեմ արդեն համարյա թե ասել են էլի ովքեր են մասնակցում, երկրորդ նախագահը ասել է, դե մեր ձևով շարժումը պարզ է որ պետք է ամեն, այսինքն մոտավոր շրջանակը կա այն գործիչների, որոնք թերևս պետք է հաջողության դեպքում պայմանավորվեն արդեն խորհրդարանում իրար հետ, թե իրենցից առաջինը ով կա, ինչպես Գյումրիում եղավ։ Այդ բոլոր գործիչներին իրենց անցած ճանապարհ այսօրվա իրենց խոսել, իրենց աշխարհակաղակական շահերը, կապերը եւ այլն հաշվի առնելով կա այդ հույսը չասենք, հա, այո, պայմանավորվելու եւ չգնալու ամբիցիայի, այլ ասել, այո, նա վերցրել է, ուրեմն նրան սատարենք, թողա դառնա վարչապետ։ Ես բոլորի վրա վստահ եմ, որ նրանք կպայմանավորվեն, բացի Ռոբերտ Քոչարյանից, ճիշտ ասած, որովհետեւ Ռոբերտ Քոչարյանը կարծես թե ինքը չափից դուրս Փաշինյանի չափ ամբիցիաներ ունի, հա, ինքը կարող է եւ չպայմանավորվի, իսկ մնացածները այո կպայմանավորվեն։ Վերջին ասուլիսում այս հարցը իրեն տվել էր, ինչ որ ես տվեցի, այդ մեր լրագրողը հենց մեր կայքիլը այդ հարցը տվել էր, ասել իհարկե կբան կանեմ։ Ասել եթե ձեզնից շատ ուժ հավաքած լինի կմիանաք, իրենք ճանաչեք կոպիտ ասած բան, բնականաբար, ով ուզում է լինի, անգամ շեշտել է որ ավելի լավ են իմաստով որ դե ծանրություն է եւ այլն, ասել արդեն այդ խոսքն ասել է։ Աստված տա։ Ահա։ Իսկ Փաշինյանից բացի մի բան ասեք, ով էլ լինի, բա որ պայմանական այլ Փաշինյան լինի, թե չէ։ Պայմանական այլ Փաշինյան Ամերիկայում է։ Դա Վարդան Ղուկասյան անունազգանով մարդ է։ Այ երկրորդ Փաշինյանը այնտեղ է, բայց նա դժվար թե նրա ուժը դժվար թե հավաքի այնքան ձայներ։ Մեկ էլ հագիր այդ ձեր կարծիք շատ հետաքրքիր է։ Այդ 4 հանրապետություն կոչվածը դա ինչ-որ երևութական, հա, պաթոսային, կենացային բան է թե ռեալ բան է մտածել Փաշինյանը։ Դրա մեջ ենք մենք, կամ ինչ է դա։ Ես կարծում եմ, որ քանի որ ես այդ գիտեք վերաձևակերպեմ քանդենք նորից հավաքենք է թե ես երեխան տիկնիկ է սարքում, հա, այդպես մի հատ երկա։ Երեխան տիկնիկ է սարքում, ստացում է ուռոտ բան մի հատ, հա, ծախողվում է։ Ինչ է ասում։ Ասում է, այս տիկնիկի անունը ես կդնեմ ուռոտ։ Եվ կսարքեմ նոր տիկնիկ։ Այսինքն իր ծախողումը սկողելու
պարտակելու համար երրորդ հանրապետությանը, որ նա հասցրեց այս վիճակին, նա կհայտարարի չորրորդ հանրապետությունը։ Դրա համար։ Այսինքն տձև մի բան կստանա երկրից, արդեն ստացել է։ Արդեն ստացել է։ Դրա անունը կդնի չորրորդ հանրապետություն ուղղակի։ Չէ, նա երրորդը կասի վատներ։ Հա, այս տձևը երրորդն է սարքել։ Հա, այսինքն անհույս դժբախտ եւ այլն, երրորդ հանրապետությունը, դա մեզ պետք չի, դա մեզ պետք է չորրորդը։ Որը բնականաբար հասկացա որ չի լինի ինքնիշխան, ինչպես գոնե երրորդը։ Չի լինի։ Գոնե որոշակի մակարդակով։ Չի լինի։ Շատ շնորհակալ եմ հետաքրքիր մեկնաբանությունների համար։ Հիշեցնեմ Կիզակետում այսօր առավոտ օրաթերթի գլխավոր խմբագիր Արամ Աբրահամյանն էր, Կիզակետի թողարկումներն ու շատ այլ տեսանյութեր դիտելու համար առաջարկում եմ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, կհանդիպենք։